Հարճապետ, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ մեկ դրվագի անդրադառնամ, խոսքը մեր ներքին անվտանգության միջավայրի մասին է, ես ուզում եմ նշել, որ Էկոնոմիկայի նախարարությունը Համաշխարհային բանկի հետ վերջերս իրականացրել է հարցում միջազգային զբոսաշրջիկների մոտ, և իրենք այնտեղ բոլոր ցուցանիշներն էին, բազմաթիվ հարցեր ենք մենք տվել, և ուզում եմ նշել, որ մեր զբոսաշրջիկները շատ բարձր գնահատական են տվել մեր ներքին անվտանգային միջավայրին, և իրենք էլ համարել են, որ և գյուղերում, և քաղաքային մարզային բնակավայրերում, և Երևանում, և Երևանի ծայրամասերում իրենք հնարավորություն են ունեցել երեկոյան ժամերին, գիշերային ժամերին, ուշ ժամերին ազատորեն զբոսնել, և ըստ էության դա իրենց մոտ որևէ այդտեղ խնդիրներ չեն եղել, և զբոսաշրջիկները, միջազգային զբոսաշրջիկները, մեր հյուրերը այդ նվազագույնը իրենց փորձառությունը, երբ որ համատել են այլ երկրների հետ, Հայաստանի և այլ երկրների, իրենց տպավորությամբ Հայաստանը եղել է շատ անվտանգ երկիր օրվա տարբեր ժամերի, և սա կարծում շատ կարևոր արձանագրում է։ Շատ լավ։